կմնանք միշտ մեր ազգի զինվորներ, մեր պատմական հայրենիքը ունենալու գաղափարին նվիրված։ Արցախ վերադարձը հիմա այս փուլում երազանքի է նման, դուք ձեր խոսքում Ցավոք, այո, բայց դա այն երազանքն է, որը ուղեցույցի պես միշտ պիտի մեզ զուգորդի։ Մենք մեր սրտերում, մեր մտքերում, մեր հետագա քայլերում պետք է այդ գաղափարը մոռացության չտանք, մենք պետք է ինչպես տարբեր ազգեր դարերով պահպանել են այդ երազանքը իրենց պատմական հայրենիքը վերադառնալու, տիրելու, այնպես էլ մենք այդ գաղափարի տերն ենք։ Օրերս Արցախի թեմի առաջնորդ Վրդանե Սրբազանը Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպած եպիսկոպոսների թվում էր, արդյոք դուք խոսել եք Վրդանե Սրբազանի հետ, ինչ է ասել, ինչու է ինքը հանդիպում ունեցել Նիկոլ Փաշինյանի հետ։ Մենք յուրաքանչյուրս անկախ նրանից արցախցի է, թե Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, մենք բոլորս էլ ունենք մեր կարծիքը, մեր վերաբերմունքը այդ քայլի նկատմամբ, բայց այդ հարցում ես կուզենայի լսել վերջնական կաթողիկոսի կարծիքը, հետո մենք մեկնաբանենք եւ ինչ-որ քայլեր միգուցե ձեռնարկենք։ Արցախցիները նշում էին, որ այդ թվում եւ падգամավորները, որ այլևս Վրդանե Սրբազանը չի կարող ներկայացնել Արցախի թեմը, ձեզ համար որքանով է։ Յուրաքանչյուր արցախցի, յուրաքանչյուր հայ այդ հարցում կարող է ունենալ իր սեփական կարծիքը, իր մոտեցումը, սակայն այնուամենայնիվ դա եկեղեցու պրերոգատիվան է եւ կարծում եմ մենք պետք է սպասենք կաթողիկոսի եւ համապատասխան կառույցի վերաբերմունքը ու քայլերը։ Հետո կմեկնանք։ Շնորհակալ եմ։